Կան մարմնի մասը, որը կոչվում է Հայաստան, որը գտնվում է Սփյուռքում։ Այդ մասը մեր հոգևոր ֆիզիկական էլ առավել կարող է իրեն ինձ հստակ զգա կապված հայրենիքի հետ, եթե մենք հաջող կազմակերպենք նման, այնպիսի ինչպիսի դուք այսօր ներկատրնեք մշակութային միջոցառումներ։ Այսօր գերագիտական կենտրոնում մենք բացում ենք մի յուրօրինակ ցուցահանդես։ Ցուցահանդեսը կոչվում է Հայաստան, ինչպես այսպես եմ տեսնում։ Ձեր տարիքի երեխաները, որոնք ոչ մի անգամ չեն այցելել Հայաստան, այսօր իրենց նկարներով, իրենց մտքով, իրենց հոգով հայտնվել են Հայաստանում։ Նկարել են տարբեր կարգի նկարներ, եկել են այստեղ, որպեսզի մենք ծանոթանանք նրանց մտածելակերպին, նրանց հոգու և սրտի բաբախումին, որը կարծես թե կապվում է հայրենիքի հետ։ Եվ մենք պատահական չէ, որ կոչեցինք Հայաստան քեզ այսպես եմ տեսնում ցուցահանդեսը, որովհետև մեր փոքրիկների, մեր երեխաների 90%-ից ավելինը Հայաստանը չեն տեսել։ Եվ նրանք Հայաստանի մասին գաղափար ունեն իրենց ուսուցիչներից, իրենց ծնողներից, իրենց հարազատներից։ Ես նրանց կանչում եմ Հայաստան, ես նրանց հավիրում եմ հայրենիք, որպեսզի նրանք հայրենի հողը զգալով ավելի լավ նկարներ նկարեն, Հայաստանը ավելի պայծառ ու ավելի գեղեցիկ տեսնեն։ Հետագայում կարծում եմ, որ սրանցից մի մասը, չեմ ասում բոլորը, կդառնան նաև հայտնի նկարիչներ, հայ նկարիչներ աշխարհի տարբեր երկրներում։ Ասած թվարկած բոլոր բաները ամբողջ հայ ժողովրդի համար է ցանկալի և սիրելի, և նրանց համար ընկալելի, որ իրենք էլ պետք է այցելեն, բայց երեխաները ամենաշատը զարմանում են, որ ամենուր հայրեն են կարդում և հայրեն են լսում, զարմանում են, ասում են այստեղ բոլորը հայրեն կխոսեն։ Սա իրենց համար թիվ մեկ զարմանքն է, որի վրա ուրախանում են։